Ամանորը իր հետ բերում է նոր շունչ, նոր նպատակներ եւ նոր ձեռքբերումներ։ Իհարկե նաեւ նոր նվերներ։ Իսկ թե ինչ են նախընտրում նվիրել մեր համակարգացիները, կպարզենք միասին։ Dashing through the snow in a one horse open sleigh, o'er the fields we go laughing all the way. The bells on bobtail ring, they make our spirits bright. What fun it is to ride and sing a sleighing song tonight. Ինչ ասած, շատ դուրս եկան այս տոնական Christmas rhythm-երը, բայց ես գներին զարմացած եմ, ճիշտ ասած, ինձ համար բավականին թանկ է թվում, բայց գեղեցիկ է արած ամեն ինչը։ Այս տաղավարից հիմնականում քաղցրավենիք է եւ նրանց տեսքը ու համը երեխաներին շատ է գրավում։ Ամենակարևոր մեր նորարարությունը այս Ամանորյա տոնածարի խաղալիքներն են եւ իրականությունը կանեմ են նրանում, որ ծմերպապը, եթե տեսնի այս գմդերով զարդարված տոնածարը, մի քիչ ավելի շատ նվեր կտնի տոնածարի ներքևի մասում, այո, դա մենք փորձել ենք, պայմանավորվել ենք ծմերպապի հետ։ Տոնածարի խաղալիքներ, մանավանդ շատ սիրեցին մեր թաղիքի բրդից պատրաստած խաղալիքները հայկական տարբեր զարդանախշերով։ Խաղալիքներ, տոնածարի խաղալիքներ են գնում։ Քաղաքացիները նախընտրում են տարատեսակ բաներ, իրականում մեր տաղավարում ցենտ բազմազան բաներ են տեղադրված։ Գույները հիմնականում գրավում են, էլի, երեխաներին։ Իսկե գունազարդ եւ տարատեսակ իրերը մարդիկ նախընտրում են, բայց երբ որ տեսնում են վերամշակված պլաստիկից պատրաստած օրինակ աղիճներ կամ դույլեր, նրանք նույնպես նախընտրում են դրանք։ Դրա համար այստեղ ոնց որ շատ անգամ նույնիսկ իրանց համար այսպես շոկային է լինում, երբ որ տեսնում են տոնավաճարի նման բաներ նախատեսված։ Ինձ թվում է, որ քանի որ Հայաստանում բոլորը բողոքում ու դժգոհում են, հիմա էս մաչելի ես գները իմ կարծիքով, բայց եթե չբողոքին չդժգոհեն, տեսնեմ որ լավը լարվում է։ Շատ գնում են նաև այսպես էկոտոպրակներ, որոնք փոխանում են պոլիեթիլենին ու նրանք կարողանան արդեն գնալ խանութ այսպես բազմակի օգտագործման տոպրակներով։ Դե միշտ անակնկալներով լիքն է, չէ՞, նոր տարին։ Մի սպասում ես, որ մեր ձմեր պապիկը, մեզ հյուր գա, մոլիկուլիկը նվերներ մեզ նորածոցի։ Անգամ այնպես է ստացվում, որ արդեն նվերներով փոխանակվել ենք որոշապես, բայց բնականաբար այդ օրվա համար այդ տոնական պահի համար էլի պատրաստել ենք, մենք շատ ենք սիրում ընտանիքով ու ավելի շատ հարազատներին ինչ որ հետաքրքիր անակնկալներ անեն շատ ենք սիրում։ Դե ընտանիքից բարձա ինչ որ օգտակար բան որ գիտեմ իրանք ուրախ կլինեն ստանալուց, իսկ եթե ու հյուրենց գնում ընկերների երևի քաղցրավենիկ ու խմիչք։ Չէ, ավելի շատ նյութական է երևի, որովհետև ժամանակ չունեմ ձերքով ինչ որ բան պատրաստել, բայց երբեմն նաև ձերքով պատրաստած։ Գիրք նվիրել եմ անցյալ տարվա Սեկրետ Սանտայիս, շատ հետաքրքիր գիրք էր, երևի կիմանաք թքած ունենալու նուրբ արվեստը, տենց հավանել էր, շատ երևի կարդացել է։ Ավելի շատ հուշանվերն էր, որ այդ տվյալ մարդու մոտ միշտ լինի է նվերը ու ինքը դրանով հիշի։ Շատ ժամանակ իմ ձեռքով եմ նույնպես պատրաստում, ինչ չէ նաև։ Նախապատրաստել են նվերներ, ես թվում եմ ինձ էլ կտան էլի մի փոքր նվեր։ Իմ ձեռքի աշխատանքներն եմ ես նվիրում։ Դա երևի հարազատներես հաստատ հենց իմ արտադրանքը կնվիրեմ այս բոլոր հուշանվերները։ Հիմնականում այնպես բաներ, որ մարդը կարող է օգտագործել ու իրան դուր կգա, չեմ կարող ասել այնպես։ Գրքեր երեխեքից նվիրում եմ, բայց ընդհանրապես զգացել եմ գրքերի վրա շատ չեն ուրախանում։ Ցանկացած մարդու, ասենք ըստ իր ճաշակի, ըստ իր բնավորության, որ ասենք ամեն մարդուն ինչ ավելի շատ դուր կգա, որ այդպիսի նվերներ եմ նվիրում։ Եվ հիմա մի աղջիկա պետք է իրան նվեր գնեմ, բայց չեմ կողնորոշվում դեռ ինչ պետքա գնեմ։ Ոչ չեմ նվիրել, բայց եղելա, որ շիրած աղջիկը մտածել է։ Ուզեցել եմ Իվան նվիրեմ, բայց դեռ փոշմանեցի։ Ձմեր պապիկի նամակ են գրում, մենք էլ կատարում ենք։ Ինչ են նվիրել սիրով ծնտուն։ Աղջիկս գիրք էր արել, ալբոմ մեր ճամփորդությունների նկարներ, ամենալավն է հիշողության նվերներ։ Իմ համար տարբերություն չկա, ինչ կստանամ, կարևորը սրտանց ստանամ նվերը։ Հա դե այդ նվերները մենք միշտ ենք սպասում։ Դրա համար էլ շատ կարևոր ու սիրված տոնա նվերներով է նշանավորվում։ Երևի թե չեմ կարող առանձնացնել ոչ մի բան։ Ամենահիշարժան նվերս է 18 թվինը, 19, չէ, 18 թվին ամենահիշարժան նվերս իմ թորնիկն է, հա, որը ես պաշտում եմ։ Այս տարի երևի թե բավական է շուտ, չգիտեմ ինչ եմ շտապում, բայց ակնկալիքներս մեծ այս տարի։ Չէ, ավելի շատ
սրտանց նվիրվող նվերներն են, որ հագուստ եւ կոշիկ։ Իրացնունդի համար չեմ ասի տարիքը ինչ էր, բայց այն տարիքը այդ համարը վեցելի ու այդ ասենք 40 տարեկան էր, 40-ատ պատճառ ինչու մամային սիրում եմ, ու դա ծղակի գրելի ու հուզվեց մի քիչ։ Իմ համար ավելի շատ մարդու ներկայությունն է։ Անկեղծ ասած, ինչը որ լինի, պակասություն չեմ զգում, ինչը որ տալիս են, ուրախ եմ, բախտավոր եմ, որ ցանկություն չունեմ, որ հատուկ էս մի բանը ստանամ։ Ինչ որ լինի, որ միտք են դնում նվերի մեջ, ուրախանում եմ։ Կարթեն էս մտնոլորտը, այս լույսերը, այս երաժշտությունը արդեն իսկ տոնական է։ Այսինքն նվերը չէ, որ հենց կոնկրետ տոնական դրամատուրգություն եմ ես ապարգևելու, բայց իհարկե հաճելի է, շատ հաճելի է ստանալ։ Երջանիկ լինելու համար ամեն ինչ ունեմ, ունեմ շատ լավ ընտանիք, ունեմ շատ լավ եղբայր, ունեմ ամեն ինչ երջանիկ լինելու համար։ Միշտ մի բան փոքր լինում է, բայց ուղղակի ընտանիքով ժամանակ անցկացնելը ավելի կարևոր է, քան թե նվեր ստանալը։ Շատ ավելի է, ասես ասած, հետաքրքիր է, երբ որ նվիրում ես ու ստանում ես էմոցիաներ, դրանք ամենից ամենալավ նվերներն են։ Ավելի լավ կլիներ, որ սահմանների խաղաղություն լիներ ու ոչ մի բաց լուր չլսեինք։ Մարդկային վերաբերմունք, դա լավ նվեր չկա, լավ վերաբերմունք։ Ամենամեծ նվերն է դա իմ համար։ Եվ ստանալ, եւ նվիրել, բայց ավելի շատ ստանալ։ Երևի ավելի շատ նվիրում եմ։ Ինչ են նվիրում, ես շատ ուրախանում եմ։ Ավելի շատ նվիրել։ Այո։ Բնականա որ սիրում նաև մատուցել նվերը։ Բնորոշ մարդուն, պետք է ապամեն ճանաչես մարդուն։ Ավելի շատ նվիրել։ Շատ հաճելի է։ Ու եթե վերցնենք այս երկի աշխատանքներից, ես ինքս այս փոքրիկ խաղալիքներից կդվիրեի կարմիր։ Եվ սիրում եմ նվիրել եւ ստանալ, բայց նվիրելուց ավելի շատ էներգիա եմ ստանում։ Շատ-շատ եմ սիրում նվերներ գնել։ Ես մեր պապի ցանկացել եմ հեռախոս, խելացի ծամաչուր։ Ցանկացել եմ, որ այս տարի ես շատ լավ սովորեմ, որ ավարտեմ, մեծանամ ու դատավոր դառնամ։ Նորից խելացի ծամաչուր։ Ամեն ինչ լավ լիներ այս եկող նոր տարուն, ոչ մի կրակոց, ոչ մի զով, ոչ մի զինվորի ինչ-որ վատուր զինվորից, որ երազանքներս իրականանան։ Որ խաղաղություն լինի, որ ոչ մի զինվոր չզոհվի։